Alexander! Vai ce? Abdjan, ce? Alexandra, ce-mi, Sasha, ce-mi, țavăc. Alexander! Vai scuze, ce este în ei, Cătălin? Alexander! Ce, mirope? Alexander! Alexander, ce-ți lăsum, ce mascanum? Atenți! Alexander, ce-ți lăsum, ce mascanum? Ara zăzvățuri din ce suzum? Ես ի՞նչ ես ասում։ Ես դու լրիվ կապերը թողել ես, այո, ես մտածեցի, որ դու ես։ Ի՞նչ ես խոսում արա։ Բա մտածեցին ո՞վ է։ Ես քեզ ասում եի, չէ՞, որ իմ հետ շփվելուց պետք է մի քիչ զգույշ լինել։ Արա դու ես ի՞նչ փորձանք ես, հա։ Մարդիկ էլ կասեն տղա ունեմ։ Չէ՞, դե բայց ո՞վ ամեն դեպքում խոսիր, հարցրու որ քուրիդ մասին։ Ո՞ր է որ քուրը։ Կամ իա տարբերակ։ Կարող ենք դել ամերել։ Ինչ որ քուր արա։ Դու որ քուր չունես։ Եկես ռադեգի սենյակդ։ Լուրջ։ Այդանովա։ Այդան գնացել է։ Մարդու տրամադրությունը գցելու համար մի հատ ես։ Սիրտ ձերի մարդ ես դու, հա՞, սիրտ ձերի մարդ ես։ Ասացի գնանք մի տեղ իրար հետ, նստենք մի կտոր մի բան ուտենք, չէ, ոնց կլնի։ Բայց ինչի՞ չէ, բայց ինչի՞ չէ, օրինակ ես շատ սոված եմ, մի հատ ամբողջ պիցցա կուտենք, արի ուղղակի սրան ռադանենք իրար հետ գնանք։ Հմ։ Հորքուրը պիտի սպասեր, որ խոսայինք։ Լսի, հորքուրը ոնց եկավ, տենց է գնացել է։ Վերկաս գնաց սենյակը, տերեսը չտենան։ Հա, էլի արա, էլի ռադեղի, էլի թող մենք հերու տղա նստենք տղամարդավարի խոսանք, չէ՞։ Իսկ ինձ թվում ա դու ուղղակի վախեցար, վախեցար, որ ես իմ մասին էլ ինչ-որ բան կարող եմ իմանամ, չէ, դրա համար էլ իրան դուրս արեցիր տանից։ Հա, գնա դու գնա։ Լսի, Ալեքսանդր, եթե մի բան էլ խոսացիր, մի բան կտամ գլխիդ, լսեցի։ Չնայած ումից եմ ինչ հարցնում, մեկագիտեմ, որ հենց տենց ա։ Բա այրիկ, բա դու գիտես իմ ջանը քարա։ Ու ինչ Ոչինչ, ծիծաղելու չէ կարծում ես։ Իսկ դու ինչ կարծիք ես։ Այստեղ ոչ մի ծիծաղելու բան էլ չկա։ Պաստորեն, ոչ միայն մտածելու հետ խնդիր ունենք, այլ նաև հումորի։ Իսկ ձեր այդ ֆիլմերում բոլորի աչքից հեռու, արվարձանում, մարդ ինչ-որ առևտուր է անում, դուք ինչ կարծիք եք, ի՞նչ ես առևտուր անում, հա՞, ի՞նչ ես վաճառում։ Հայր, մենք էստեղ չենք եկել հումոր անելու համար։ Ասեմ, ձեր այդ ֆիլմերում պատճառում են զենք, թմրամիջոց, դպրոց իհարկե, դպրոց։ Ասի հրայր, ես թույլ չեմ տա, որ դու վաճառես դպրոցը ու գնաս։ Դու չես հասկանում, որ այդտեղ հարյուրավոր աշակերտներ են սովորում ու մարդիկ են աշխատում։ Իսկ հիմա ավելի լուրջ, ավելի լուրջ։ Ես չգիտեմ, դուք ինչ բամբասանքներ եք լսել, ինչի մասին եք լսել։ Ես դպրոց եմ վաճառում, ես չգիտեմ ինչ եմ անում, իսկ հիմա ես ձեզ խնդրում եմ, դուրս եկեք մեքենայից։ Այո, դուրս եկեք։ Ես եմ մեքենայի տերը, ես ձեզ դուրս եմ հրավիրում, այստեղ ձեզ ոչ ոք չի հրավիրել։ Դու իրավունք չունես վաճառելու դպրոցը։ Ես ուրախ եմ, որ դու դեմ ես, որ ես իրավունք չունեմ, համաձայն եմ, բայց իսկ հիմա դուրս եկեք, խնդրում եմ դուրս եկեք։ Դա գնացինք։
Ընդավ, ինչ ենք անելու։ Ամբողջ խնդիրենը, ինչ կանով որ Սոնայի դպրոցն է, այդ կանով էլ հրայրին է։ Ու եթե ինքը ցանկանա վաճառել, գոնե իր մասը կվաճառի։ Իսկ եթե ամբողջը, կամ բավոր դպրոցը փակվեց, դա։ Բայց միջև փակվելը պետք է ազատվի հատուկ դասարանից, դա է ամենամեծ խնդիրը։ Մենք մի խնդիր էլ ունենք, որ չեն կարողանում ես հարցը լուծել։ Գիտեմ, գիտեմ, բայ, լավ, արի գնանք։ Տորը գիրոք չեմ հասկանում, ինչ հերետը ստեն շփում, եթե սենց պիտի աներ։ Հա, որ ինչ հերետը ստենց լավ, ինչ հերետ կան մտերիմ։ Ախր, հասկանում եք ինքինց նենց էր վերաբերվում, որ դրանից առաջ ոչ ոք ինձ տենց վերաբերմունք ցույց չի տվել։ Այդ, գիտես ինչ իսա, որ մեկը դեմքի չպտում է, ուղեղը կցում ես։ Չգիտեմ, երևի ճիշտ ես ասում։ Բայց ու նեղվի։ Ստեղ էլի տենց մարդ կա, որ դեմքին ճպտում են, հայրենիքը մորանում է։ Չէ, Կարեն։ Չէ։ Աբել լավ լրջացի, հիմա ավելի կարևոր հարցեր ունենք լուծելու։ Այդ տղա ինչ է, անդդ լրջացի, լրջացի, լուրջ բան էի ասում, այլ լրջացի, լրջացի։ Այդ կարևոր հարցերով մենք չենք զբաղվում, Կարեն։ Ընկեր Դավիթն արդեն զբաղվում։ Հա, պետք է զանգել մի հատ իրան։ Չէ, բա որ գործի վրա ալնի մարդ, ուր է զանգում։ Արդեն երկար ժամանակ անցել Աբել։ Լավ։ Ընկեր Դավիթ։ Ասա, Կարեն։ Ո՞նց եք, ընկեր Դավիթ, ինչ արեցիք։ Ամեն ինչ լավ է, դու մի անհանգստացի, գնացեք տուն, վաղը կգաք դպրոց։ Բայց տեսաք հրայրին։ Ասում եմ, ամեն ինչ լավ է, վախենալու պատճառ չկա։ Ես հիմա զբաղված եմ, բարի գիշեր։ Բարի գիշեր։ Հա, ինչ ասաց։ Ասում եմ, ամեն ինչ լավ է, որ գնանք տներով։ Իսկ ինչ որ մանրամասներ չասեց։ Սմբատ, սմբատ։ Նա։ Ախ, կաբել, յարք։ Պետքա քնեմ։ Խմիր, Դավիթ, մրսած կլինես։ Շնորհակալություն, հրայրին, ինձ տան մոտ էի սպասում, բայց այնը մի ուրիշ տեղ։ Խմիր, խմիր։ Դե, մենք հանդիպեցինք, խոսեցինք, ու ես հասկացա, որ ամեն ինչ շատ ավելի բարդ է։ Այո։ Դե մենք ներկայացանք որպես գնորդ, հրայրը եկավ, նստեցինք մեքենա ու խոսեցինք։ Խոստովանեց։ Չէ։ Ծաղրում էր, ժպտում էր։ Դե հրայրն այդպեսին է, կմծիծաղ, հեգնանք, ու երբեք գլխի չես ընկնի, որտեղ է ճշմարտությունը, որտեղ է կեղծիքը։ Բայց հետո սկսես չժղտել։ Այո։ Ու ես հասկացա մի բան։ Ինչ։ Նա ասաց, որ եթե նույնիսկ վաճառի, դրանից ոչինչ չի փոխվի։ Ես հասկացա, որ մենք անզոր ենք։ Նա այդքան իրավունքներ ունի դպրոցի վրա դեկին Արամյան։ Այո, ցավոք, այո։ Բայց մի վհատվիր, որովհետև դուք այսօր շատ շատ կարևոր բան եք արել։ Լավ։ Եմ շնորհակալ եմ, ես երևի գնամ։ Դավիթ, մեկ վարկյան ուզում եմ կրկին շնորհակալ լինել քեզ։ Նախ որ մտածում ես դպրոցի մասին, օգնում ես ինձ եւ ասեմ, որ այսօր դուք շատ կարևոր բան եք արել ու պատրաստվիր։ Հրայրը պարտադիր նոր հարված կպատրաստի։ Այո։ Բարի գիշեր։ Չգիտեմ Կարեն ուր է գնացել, բայց դու մի բաժակ թեյ խմի, մինչև գա։ Չէ, չեմ ուզում, Ռոբերտ Կարեն, ինչ պետք չի։ Խելուք ունա, մի հակաճառի։ Պապան, մաման ո՞նց են։ Լավ են, պապան ասում է կարելի է արդեն չաշխատել, ինչքան աշխատել է հերիքը։ Ահա, պապային հասկանում եմ, ընդհանրապես մարդիկ հոգնում են, երբեմն։
Ուր վեր կացար, նստի։ Դե կամ ձեզ օգնեմ թեյի պատրաստեմ։ Ոնց որ արդեն պատրաստա։ Գայ։ Ուր ես կորը, հյուրեր հետ եկել եմ, ինչ կաս։ Ես հյուր չէի սպասում։ Լավ, դուք թեյի խմեք ես, ես գնամ պարկեմ։ Ես ձեր թեյը կարող եմ Կարենի հետ ուղարկել ձեր սենյակ։ Ձեր ձեր գայացան պետք չի, արդեն ուշա չեմ գնի։ Ինչ ես անում մեր տանը։ Դե մտածեցի պետք կգամ, կամ գնանք հրայրի մոտ։ Ես ասել էի, որ պետք չի գնալ հրայրի մոտ։ Իսկ դու առանց հրավիրել գալիս ես։ Չես մտածում, որ մարդ ուզում է գատում նստի հանգստանա, մենակ մնա։ Կարեն, ինչ ես խոսում, ես քեզ ինչու եմ խանգարում։ Չգիտեմ։ Եթե տհաճեմ, կարող եմ գնալ։ Չասեցի, որ տհաճես։ Բայց դու գալիս ես ու չես էլ զգուշացնում։ Մյուս անգամ գալուց զգուշացրա, հա։ Լավ, հիմա ինչ անեմ, գնամ։ Դե լավ, թեյ խմենք ու գնամ։ Այդ դիներովություն, թույլտվություն նոտարից ստացել է, թե ոչ։ Եկին, հեղնարը պետքա որ բան տաշությունից չապ։ Ուզում եմ խոսան մերի հետ։ Ինչ լավ, ինչ լավ։ Ուզում եմ խոսան։ Եսա։ Դե, հավե։ Տայք ես չեմ ուզում, որ ես չորսս իրարից խրոված մնանք ու չշուպվենք։ Շատ ճիշտ բան ես մտացում, օրինակ վերցրու Սիմբայից, նա արդեն դարձի է եկել և խորհուրդ եմ տալիս նաև նույնը քեզ։ Լսեք, բայց ինչ եք կարծում, Մերին կուզի հետս խոսա։ Իսկ դու փորձել ես։ Դե փորձի, որ իմանաս։ Խնդրում եմ, սիրելու և չսիրելու դեպքում ինձ ինֆորմացնես, ես քեզ կօգնեմ։ Ահա։ Կար կգաս բուֆետ։ Արի։ Կար կգաս բուֆետ։ Արի։ Բայց ինչ է լինելու, եթե դպրոցը վաճառեն։ Մենք այլևս այստեղ չենք աշխատում, չեմ, ես ազատ եմ աշխատանքից։ Այդ մարդկանց դեմքը տեսնելիս չեմ կարծում, որ նրանք այն մարդիկ են, ովքեր մեծ ցանկություն ունեն դպրոցը պահպանելու կամ զարգացնելու։ Առևտրիք են դրան կվացեն և դրանով ամեն ինչ կվերջանան։ Գիտես չէ, ես երևի կյանքում ինձ այսպես խաբված չեմ զգացել։ Կարևորը դա ճիշտ պահին հասկանալ։ Բայց եթե դու չլինեիր, ինձ թվում է ես երբեք դա չէի հասկանա։ Իսկ քո դասարանի հետ ինչ է լինելու։ Իմ դասարանի։ Բարև ձեզ, ընկեր Դավիթ։ Ողջույն, Վիկտորիա։ Մամ, այս քիմիայի թեստերն են։ Ապրես, Վիկ ջան։ Չէ, բայց իրոք, հատուկ դասարանի հետ ինչ է լինելու։ Դպրոցը վաճառելու համար հատուկ դասարանը փակվել է։ Դրա համար էլ ուզում նախ փակել հատուկ դասարանը, որ կարողանար վաճառել։ Դե լավ է, որ չի ստացվել։ Դեռևս չի ստացվել։ Հա, Աբել ջան, երկար ես սենց նայելու։
թե ինքան ես բերանդ բաց նայելու կշտանաս, թողնես գնաս։ Մի բան վերցրու։ Է, Երանի չէր։ Ես նայի, կշտանայի, քեզ էլ փող չտայի։ Բայ, այդ տղա ջան, դու կարծում ես այդ փողը ինձ ա մնում։ Դու կարծում ես ինձ տակը մի բան գոնե մնում, հա։ Լավ էլ ծոց իրան էլ մի լաց։ Ինձ մի հատ էս հելո պանդայիս տուր։ Ահա, այդ ուրիշ բան, խնդրեմ։ Վերցրու ամել ջան։ Կարևորը լավ բան վերցրեցի։ Այո, լավ բան ա, համ էլ իմանաս շահումով ա։ Շահումով ա։ Այո, ինչ էլ լավ ա։ Մերսի։ Ավել։ Բսի ես չեմ հասկանում։ Դու զգում ես, որ ես ինչ-որ բան եմ ուտում, գալիս ես։ Այդ դպրոցի բոլոր աշակերտներին ասական վայս դինեն ես երկու հատիկ ժողովրդին։ Կլինի դենց։ Ավել, կեր, մենակդ կեր, բայց մենակ ստեղ է։ Ստեղ։ Դե, դպրոցում, բուֆետում։ Դե, որտենց ա, ես կեզ, ես էլ ինձ, շահում ա, կարող ա ոսկի հարճուկ շահես։ Շահեցի։ Որ, հլը։ Կգնամ կվերցնեմ։ Ինչ ա, հարճուկ ա։ Կոնոման կարճուկ։ Նավել է բայց, հարճուկ։ Ասենք, ես ավելի արյուծ եմ, հա, ավելի վագր, ավելի գայլ, բայց ոչ արջուկ։ Ես արջուկին նայելու եմ, կեզ հիշեմ, նենց որ։ Դե լավ, դե օգտվի սրանիս կեր, ինձ համով ա, բայց ավելի շատ վագր։ Արջուկ։ Վագր։ Պանդա։ Վագր։ Ոչ դասարանում ես նորմալ, բայց ոչ դասարից հետո։ Հենա դուրը։ Չնայած այդ դռնով ներս մտար, տեղը կհիշես։ Կլինի դու ինձ չասես, ես ինչ անեմ։ Ես միշտ անում եմ այն, ինչ ուզում եմ եղավ։ Hello, dear friend. Որ քուրի համար արժի այսքան տխրել, Սաշ։ Ընդամենը կես ժամով ես տեսել։ Դու իրա մասին չասել իմացել, չէ՞։ Կլինի հիմա էլ մոռանաս, որ ինքը ընդհանրապես գոյություն ունի։ Չէ։ Դու ուղղակի չես հասկանում, թե հարցը որն ա։ Ես հասկանում եմ, ինչ ունի խնդիրը։ Հասկանում եմ, Սաշ, բայց հերինքը էլի անցյալը փորփրես։ Կլինի հայացքը տուղես դեպի ապագա։ Ապրես ներկա, չէ, նույնիսկ ապագայի վրա էլ թքած, կա հիմա, Սաշ, կանք հիմա։ Լսի, մինչև իմ մորս, դե մինչև ես ամեն ինչի իմանալը, ես մինչև է դեր առանձնապես տենց չէի ապրում, բարձա։ Առանձնապես ոչ մի բան չի փոխվել, Արինա, ուղղակի ես ոնց որ առաջ, դուք ասաց անցյալն ա, ձև ներկան, ապական, ներկա շարունակական եմ, խոսքով կապ չունի, ես չեմ ապրում ու դժվար էլ կարենամ ապրեմ էլ։ Ուզում ես նենց անենք, որ երդ պատմի իմ ամայի մասին։ Ապա, ու այդ ոնց։ Ուզում ես թե չէ։ Ես այդ էշ հարցը տալիս, գիտես որ ձև չունենք։ Կա ձև, ես գիտեմ ոնց։ Ու ոնց, ինչ, ոնց պետք այմ անանք։ Մեր տանը կպատմեմ, արի։ Հայրի եղբայրել են այ, էլ են այ, սրա հակացին, կապացին, չկապացին, չհակացին, սրա ծնով,
Այ մարծրած ծնողն էլ պիտի մտածի, որ երեխուն դպրոց հա ուղարկել, ես զարմանում եմ սրած ծնողի վրա։ Ինչ ես կարծում ես աղջիկը, քելաց է աղջիկան։ Այ մարդ, այ ցավը տանեմ, մեր այր եղբայր, սրան գլխին որ խփե, չէ։ Այ սենց ցենա գալու։ Կարամ ես օգնի։ Ինչ հարցում։ Հա դու դասարանը փակել։ Եղբայրը այր, այդ հարցում քեզ մի հոգի կա, որ կարող է օգնել, եւ այդ մի հոգին ես եմ, Մարկոսյան Սասունովիչ Մարկոսյանս։ Աղջիկ ջան, մի բառ քեզ սպասի։ Էդ դուր եղբայր ուր ես գնում։ Սիրանի, տեսա ոչ թռավ հրայր եղբայրը։ Հենա մի գավաթ ջուրփեր եմ տեմ։ Աղջիկ ջան, սպասի։ Փակում հատուկ դասարանը, ինչի՞ ես վաճառում ես դպրոցը, Սմբատը դուրս կմնա դպրոցից, հասկանում ես, ինչի՞ համար։ Ո՞վ է քեզ գլուխդ լցրել դա։ Սուտա, ասա որ սուտա, ասա որ ինձ խաբել են։ Այո, սուտա, այդպիսի բան չկա, բանես։ Չեմ ավատում ես քեզ, ու ոչ մի երկիմրցույթի էլ ես չեմ մասնակցելու, իմացի։ Ջան, բայց դա ինչ կապ ունի, դա այն ոչ մի կապ չունի, Սոնան ժամանակին մեզ բաժանելա, մի թող ուրիշները բաժանել մեզ, բալես մի թող խնդրում եմ։ Օլ, գնակ դասարան, գնակ դասարան։ Սիմ, ինչու ես տրամադրում երեխան ինդեն։ Սբաղաց եմ ես։ Ինչու է երեխան նան են ինձ ասում, որ ես վաճառում եմ դպրոցը, փակում եմ դպրոցը։ Ինչի այդպես չի։ Սիմ, դա նան էին չի վերաբերում, իմ վերաբերմունքը նան էին նկատմամ ոչ մի բանի հետ կապ չունի։ Ինչու ես տրամադրում։ Ինչ ես ուզում, չեմ հասկանում, ոչ չի ուզում քեզ հետ շփվել, ես խնդրում եմ քո խնդիրները ինձ հետ մի կապի։ Ասի, քեզ թվում է, որ այս անգամ մեզ չհաջողվեց քեզ հերացնել, մտածում ես ձեռքերս տալած նստել եմ, հա, այսպես։ Չէ, այդպես չեմ մտածում, ես գիտեմ, որ դու ամեն ինչի ընդունակ ես, ես սպասում եմ նոր հարվածների։ Ինչու՞ ես ոնց էինք բացում դպրոցը, ինչ ոգևորությամբ, ինչ նվիրվածությամբ, հմ։ Ուստացվեց, պատկերացրու, ուստացվեց, որովհետև հարցերի մեծ մասում լսեցի քեզ և հակառակն արեցի, և ես ճիշտ էի, ահա և արդյունքը։ Մինչև այն պահը, որ գնացիր, չէ, ուղղակի փախար, անհետացար։ Ու դու ամեն ինչ վերցրեցիր քո ձեռքը։ Այո, վերցրեցիր քո ձեռքը։ Ես քո բոլոր հարցազրույցները կարդացել եմ, տեսել եմ, գոնե մեկ անգամ իմ անունը չտվեցիր դու, ասում էիր, խոսում էիր, ինպիսի տպավորություն էր, որ միայնակ կին, խեղճ կին, ասել ես այդ ամենին։ Ուրեմն հասկանար, ինչ որ մեկը քեզ ստիպել է, որ դու թողնես ու հեռանաս, փախչես։ Չէ, Սոնա, ես ձեռքերս ցալած չեմ նստի, զգուշացիր, զգուշացիր։ Ընկերներ, Տիկին Արամյանն ամեն ինչի ստեղյակ է և շատ շնորհակալ է օգնության համար։ Է, դուք ընկեր Արամյան ինչ ասացիք, որ շնորհակալության պողոտում պահում։ Ընկեր Դավիթ, բայց ինչ ասացինք, հավատաց գոնը։ Հարցն ավելի բարդ է Սմբատ, այստեղ հավատալու կամ չհավատալու մեջ չէ։
Մենք պետք է չմոռանանք, որ այս դպրոցը պատկանում է նաև հրայրին։ Ու ինչ երբուզի կարա ծախի։ Բա մենք։ Իմ մտավախությունը հետևյալն է, եթե փակվեր հատուկ դասարանը, դրամաբանորեն դուք հայտնվեք այլ հատուկ դասարանում, շատ արագ կստանայիք վերջին նկատողությունը եւ ամեն ինչ կավարտվեր։ Դե հա, մեկը ես առաջին օրը նկատողություն ստացողը։ Ինչո՞ւ եք կասկածում, դրա համար էլ մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի դուք ձեզ խելամիտ պահեք։ Հա, մենք ոչ մի բան էլ չենք անի։ Հապրես մերի, մեր ցանկացած քայլը պետք է լինի շատ զգուշ։ Բայց տենց ոնց կլինի, ոչ մի բան չանենք, ընկեր Դավիթ։ Ես չեմ ասում նստեք եւ ոչինչ մի անեք։ Ոչ, ուղղակի պետք է փոխհամաձայնեցված գործել, մենք պետք է իրարից տեղյակ լինենք։ Ես համոզված եմ դուք ինձ հասկացաք։ Լավ։ Բա մենք ինչ ենք անելու։ Դե դուք չգիտեն, մենք գնում ենք փորձի։ Դե մենք էլ միտք կգնանք։ Հետո ասում ես եկավ ձերտուն, հետո ինչ ապել։ Եկավ թեյ խմեց գնաց։ Գիշերը թեյ քանի բաժակ խմեցիք։ Ամեն ինչ ես ուզում։ Դու լավ էլ գիտես ինչ եմ ուզում։ Որ թեյն էր միտքը, միտքը ծուռը չէր։ Թեյ տայր, գնար իրանց տուն, իրանց տանը խմեր, հա։ Լսի Աբել, վրծում չունեմ այդ աղջկանից։ Երբ մտքին փչումա, գալիս եմ տուն։ Հերս էլ Համիրյանը հավանում Համիրյա տնեցիքին։ Լավ չէ՞, մերի հետ բարի շի։ Ոնց։ Չգիտեմ ոնց։ Գնա, ոտքերը ընկի, աղաչի, պաղատի, ոտքերը լվա։ Թեկուզ Լևոնի ոտքերն է լվաս, բայց բարի շի։ Ինչ է դա։ Հա, ուզում եմ բարի շեմ, բայց չգիտեմ ինչ անեմ։ Ասացի էլի ոտքերը լվատնեցիքի։ Ջուրը չէ։ Ինչ անուղը գյադը դուրս եկալ, բայց դու ես Ավի Թևիկը դեռ 3 հավի վրա է եղել։ Հա։ Ինչ ես ասում։ Կարող գնանք գարաժ։ Չէ, դու հանգիստ երկեն, հա։ Հանգիս թող այդ երեխուն։ Հրա քեզ ինչ կա։ Հանգիս նստած կինո ես նայում։ Երեխեդ չկա, դու կինո ես նայում։ Ասում եմ հանգիս թող իրան։ Կարո՞ղ գիտես ուրա։ Չէ, ես ինչ պիտի իմանամ։ Ինչ ես տենց հանգիս նստած։
Դե դասը պիտի լինի էլի, ուր ա գնում որ։ Սպասի Թողա։ Դու տես դրան ես ինչ ունեմ գցելու։ Թող մենակ գատում։ Դե հերիք ա էլի, կերար այդ երեխու կյանքը։ Ինչ վատ բան ա անում որ։ Հատա դու հանգիստ ես դիտեղետ, թե չէ քեզ էլ իրավորակը գցեմ։ Վաղոց չես պատժվել։ Ատել սկսենք։ Երեխեք կներեք էլի, դուք երեխեք, ես կմյանեմ մեսը, լավ։ Նան ինչ ա եղել, ինչ ես մի տեսակ։ Չէ, ոչ մի բան, ուղղակի երեխեք ես չեմ ուզում մասնակցեմ այդ մրցույթին։ Նանա, ինչ ես խոսում։ Դե հա, ուղղակի վստահ եմ, որ առանցին շատ ավելի լավ ելույթ կունենաք, հաստատ։ Նան, ինչ ես խոսում, այդ ընդհանրապես կարևոր չի, իմացի, որ մենք առանց քեզ չենք մասնակցի ու վերջ։ Նան, լավ էլ մի ջղայնացրու, հենց հիմա ասա տենամ ինչ ա եղել։ Վայ խոսա։ Եթե հրայրը չլիներ, ես առասարակ ես մրցույթին չէի մասնակցելու, չէի երգելու, չէի մտածելու այս ուղությամբ։ Իսկ ինքը եկավ, ոգևորեց մեզ, ինձ, ձեզ, բոլորիս ու մերը ցենց վարվեց։ Հա, Սմբո, դու մտածում ես, որ քո հետ ա ինքը ահավոր վարվել, բայց առաջինը իմ հետ, իմ հետ շատ վատ ա վարվել, որովհետև ինքը իմ պապան ա ու ուզում ա իմ մամայի դպրոցը վաճառի ու մի խոսքով երեխեք ես չեմ ուզում մասնակցեմ ու հաստատ չեմ մասնակցելու, կներեք։ Ինչ ասեմ, եթե նան չի մասնակցելու մերի կներես, բայց ես էլ չեմ մասնակցի։ Հա, ուրեմն ես էլ։ Կարմր աշեք այդ ծաղրացում, աշունը շում է իր միականի հեծանիվը, ինչ ես ինձ հետ անում, աշուն, սրիկա աշուն։ Ես ծնվեցի որպես տերև տեղնած, աշնան վերջին։ Լևոն, չխփես երեխուն։ Բաստող ես ասում։ Լևոն, խնդրում եմ։ Բաստող ես, ասա ինչ ես ասում։ Բաստող ես։ Ո՞ր էիր։ Երկի փորձի։ Քեզ քանի անգամ պիտի ասվի, որ չես մասնակցելու, հա՞։ Քանի անգամ, արա։ Էլ չենք մասնակցելու։ Ո՞նց չես մասնակցելու։ Էդ չէ իր ուզում, էլ չենք մասնակցելու։ Հելո, գնա սենակը տպոխվի, Ասյա, հաց դիր սրա համար։ Հաց հավտան եմ, գնա լվացվի արի։ Հա, ճիշտ է, ես մրցույթին չեմ մասնակցելու, բայց իմացի, որ էդ քո համար չեմ անում կամ քո ասելու համար, երբ որ հարմար լինի, նորից կմասնակցեմ, եղավ։ Արի ստեղ, ստեղ արի։ Բաց ասում եմ, բաց ես դուրը։ Լսրան նայե, դու մեկ ազերից ես չես մրցում։ Խնդրում եմ, Լևոն, Լևոն, հեռը գնա դրան մոտից, գնա էլի։ Ես սրանից արգել կսովորոցնեմ, լավ կոտին նայե։ Let's go, right?
քաղաքի տխուր կամի Քշեց կարոտը դեպի մուտակի Ինչ ես անում? Բերեցիր Դուրտ է նամ ինչա? Համբերի Ես գտել եմ պապի իրերի մեջ Դե պապին երկար ժամանակ հորդաշվապահն եմ չէ աղել Հա, եվ? Եվ? Ամեն ինչ գիտեր հորդ փողերի մասին Դե շատերը գիտեն, հետո Իսկ եստեղ փողերի են մասնա, որը հերդ անորինական աստացել լվացելը Այդ իրասև հաշվապահությունն է։ Չի գիտեմ, թե հերդ ինչի չի ուզում իմանաս, թե ով ա եղել մամատ։ Բայց վստահ եմ, որ ավելի շատ չի ուզենա, որ այս թղթերը հայտնվեն ոստիկանության ձեռքերում։ Ուզում ես շանտաժանեմ հորս։ Եթե չես կարող, ես կանեմ քո փոխարեն։ Քո համար։ Ասա ինձ, Սաշ, եթե ավելի լավ տարբերակ գիտես։ Բարի երեկո։ Բարև ձեզ։ Հիմա ինձ պատմի, ինչ գիտես դասարանի տղեկի մասին։